Ավինք քան կարբանտար կալներ մարդիկ ովքեր դատավարտվել են սեփական քաղաքական հայացքների պատճառով մենք հիշում ենք թե ինչպես ոստիկանական սադրիչների միջոցով ոստիկանությունը գնաց սադրանքների եւ ձերբակալեց տասնյակ մարդկանց ամոթ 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 Ia, parcă-i suntem. Ca vana, cum ne-i crema? Ce n-aș ca tu, vai zboci? Ia, este un pustie de zile. Եմ ռեժիմը իրեն բնորոշ մեխանիզմներով սադրանքների միջոցով Շանթ Հարությունյանին եւ իրեն քերներին ուղարկեց քաղերի ետեր։ Նաեւ Վալոդյան, ով հանդիսանում էր մեր երկրի հիմնադիրներից մեկը, ասաց, ով որ բանկացնել է նա ազատ մարդիկների փոխարարությունները։